Իսկ ինչի օրինակ, բացի նրանից, որ Ալիևի ստորագրությունը չկա, որը ինքնին պակաս բան չի, որ ասես, որ խաղաղություն չկա։ Մի քանի դեռ չկա այդ, որտեղ հարց է, չէ՞, գնում ես, սախ, նրա սախ պահանջները կատարում ես, Տրամպը նստում է, ամեն ինչ համաձայնում եք բան, ու այդ մեկ այդ մարդը մեկ հրաժարվում է ստորագրել խաղաղության, զարմանում ես, չէ՞, ինչ որ դատարկ մի բան կա, ասենք, խի չի ստորագրում, էլի, հո մենք բան չենք, հարիվ չենք, որ հավատանք, որ ինչ որ սահմանադրության մեջ ինչ որ մի հատ բան, որի մասին երբեք ոչ ոք չի հիշել, մեկ էլ հիմա պարզում է սահմանադրության մեջ անկախության վրա բանը պիտի փոխես, որ նոր ինքը ստորագրի։ Պարզ չի, որ այդ բանը շատ երկրորդական պատրվակներ են, առիթներ են փնտրում, իրականում կա ավելի լուրջ պատճառներ։ Եւ մենք պետք է հասկանանք, որ այն ինչ որ Նիկոլը փորձում է մեզ վրա սաղացնել որպես խաղաղություն, նաեւ չի կայանում որպես խաղաղություն, որտեւ ավելի լուրջ հարց կա լուծելու, որը լուծված չի։ Եվ ո՞րն է ըստ ձեզ այդ հարցը, ինձ այդ հարցը ամենակարևոր հարցն է, աշխարհաքաղաքական հավասարակշռության հարցը։